Ոչ մի բան։ Չէ, որ հարցնում եք ում եք ընտրում, դա եմ ուզում ասել։ Դուք տարաձայնություն ունեիք իրար հետ, Լսեք, վիճաբանություն է տեղի Չէ, ունենում։ Ոչ է, քո ջան, մենք սաղս մենք մերոնք ենք, ցավը տան։ Ես վիճաբանություն չունեմ։ Հավանում եք Փաշինյանին։ Իհարկե, այո, Ինչու եք հավանում։ որովհետև երկիրն է կառուցում։ Կառուցում է։ Ապրես, ցավը տան։ Հայաստանի քարտեզը առանց Արցախի ձեզ համար ընդունելի է, որ բաժանում է Փաշինյանը։ Դա հələ երևի մեր խելքի բանը չի, սաղ բոլորը Բայց մենք չգիտեն չէի ինչ է։ ձայն տալիս։ Ապրես, ցավը տանեմ, ապրես, ցավը տանեմ, այո։ Առանց Արցախի Հայաստան ընդունելի է։ Չէի ասի, բայց դե որ տենց է, պետք է ընդունենք, ինչ անենք որ, հապա հաջորդները, մյուսները որ բլնեին, ինչ պետք է լիներ որ։ Երեկ Նրանք մեր որ ասում էին 5000 հոգի թաղ, մեր որ ասում էին 5000 հոգի թաղված է, խի են էլ եկե ասեց տղերք սաղն իրենք ողջ են, թող իրենք էլ այնտեղ։ Այսինքն երբ վարչապետը հայ կնոջը քաշքշում է, ձեզ համար դա ընդունելի վարքագիծ է։ Այո։ Չէր քաշքշում։ Ոնց էր քաշ, չէր քաշ, թող հայկին իր տեղում մնար։ Բռնության կոչ չէ դա։ Իհարկե ոչ։ Իսկ այսօր Ազատ գյուղում զոհվածի պապիկն էր փորձում մոտենալ Փաշինյանին, թևերից քաշելով տարան։ Դրա մասին ինչ կասեք։ Խո դու շպիոն չեք աշխատես, քրո։ Կարող է շպիոն։ Ես լրագրող եմ, ձեր կարծիքը։ Ապրես, ես էլ ճիշտ եմ պատասխանում, ցավը տանեմ։ Ընդունելի է ձեզ։ Ամեն բոլոր մարդն իրավունք ունեն, բայց ոչ այդ տոնով, որ այդ մարդին ներվայնացնեն, պարոն Փաշինյանին ներվայնացնեն։ Մենակ Սամվել Բունից անեն։ Կարապետյանը ինչ է արել իրեն, դա Գագիկ Ծառուկյանը, որ ասում է կալուգացի Սամո, կզացնելու եմ, սատկացնելու եմ։ Ճիշտ անելու։ Ինչ են արել իրեն։ Այ մարդ բան էլ չեն արել, բայց լավ բան արած կան։ Հա, բաներ արել, բարեգործություններ է անում։ Ինչ են արել, ասա։ Մանկապարտեզներ, դպրոցներ Ով? կառուցում, Սամվել Կարապետյանը օրինակ։ Չեմ լսել, չգիտեմ։ Բայց Փաշինյանի օրոք ամեն ինչը կա։ Իսկ Գագիկ Ծառուկյանի մասին ինչ կասեք։ Ցավը տանեմ, հերիք է էլի, հա։ Խնդրեմ, հերիք է, հա։ Ամեն դեպքում մենակ Փաշինյանի։ Այ մարդ, ես Փաշինյան եմ, վերջ։ Ես վատ բան իրավունք չունեմ խոսալու, բայց ճիշտն եմ ասում։ Նախորդ անգամ, եթե չեմ սխալվում, հենց ձեր գյուղում ՔՊԻ քարոզարշավը կարծես թե խաթարվեց, խոչընդոտեցին։ Լսել եմ, տեղեկություն ունեմ։ Պապիկյանն էլ ասում էր, ամեն գնով անելու ենք մեր քարոզարշավը, անցնելու ենք ձեր վրայով։ Իրենց ուղեով լավ են արել, բայց լավ էլ քակ են կերել։ Է, թող գնան պարտքի։ Պաշտպանության նախարարը երբ ասում է Որ անցնել։ հերիք, հա, ցավը տանեմ, հերիք, հա։ Մեռնեմ քեզ, հերիք, հա։